Արի Ամերիա Քոթիմով Ամերիա Բանկն ու Վիզա ընկերությունը ներկայանում են հատուկ առաջարկով մարզերում գործող բիզնեսի ներկայացուցիչների եւ նրանց աշխատակիցների համար։ Կարևորելով մարզերի համաչափ զարգացումը, բանկը մշտապես զարգացնում է մասնաճյուղային ցանցը ոչ միայն մայրաքաղաքին մոտ, այլև հեռավոր մարզերում։ Մարզում գործող այն ընկերությունները, որոնք իրենց աշխատակիցների աշխատավարձային քարտերը կտեղափոխեն Ամերիա Բանկ, կօգտվեն միջազգային արտոնություններից, օրինակ կստանան Visa Classic միջազգային դրամային քարտ, հնարավորություն կունենան ակտիվացնելու անվճար My Ameria հավելված, տվյալ ընկերությունների համար անգրավ դրամային վարկերի անվանական տոկոսադրույքը կկազմի 16% առանց հավելյալ ամսական եւ տարեկան սպասարկման միջնորդավճարների։ Ինչպես նաեւ ընկերություններին կդրամադրենք անվճար ինտերնետ բանկ, mobile banking ծառայություն։ Մինչև դեկտեմբերի 31-ն առաջարկի շրջանակում բացված քարտով վճարումներ կատարելիս հաճախորդը ստանալու է 1% հետվճար, մինչև 3000 դրամի չափով յուրաքանչյուր վճարման համար։ Եթե ընկերությունը գործում է այնպիսի բնակավայրում, որտեղ բանկը չունի բանկոմատ, ապա նրանց աշխատակիցների աշխատավարձային քարտերից կանխիկացումն այլ բանկերի բանկոմատներից կլինի անվճար։ Այն անհատները, ովքեր իրենց աշխատավարձը կսկսեն ստանալ Ամերիա Բանկի քարտերով, կստանան Visa Classic դրամային քարտ անվճար, կօգտվեն դրամային եւ արտաժութային անվճար հաշիվ բացելու հնարավորություններից, նրա համար կբացվի անվճար My Ameria հավելված, ինչպես նաեւ դրամային վարկերի անվանական տոկոսադրույքը կկազմի 17% առանց ապսական եւ տարեկան հավելյալ սպասարկման միջնորդավճարների։ Ներկայումս Ամերիա Բանկի իրավաբանական անց հաճախորդների 40%-ը մարզերում է ծավալում բիզնես գործունեություն, իսկ վարկային ներդրումների 1/3-ն իրականացված է մարզային մասնաճյուղերում։ Անցած տարեվերջից բանկը բավականին մեծացել նաև post-terminal-ների ցանցը մեր ռեգիոններում, նույնիսկ այնտեղ, որտեղ որ բանկը չունի մասնաճյուղային ներկայացություն, սակայն բավականին մեծ քանակությամբ գյուղերում շրջկենտրոններում ունենք տեղադրված post-terminal-ներ տարբեր խանութներում, որտեղ հաճախորդները կարող են իրականացնել ոչ կանխիկ վճարումներ իրենց քարտերի միջոցով։ Այսքանով անակնկալները չեն սահմանափակվում։ Բանկի անկանխիկ գործակներ իրականացնող Visa քարտապանների համար նույնպես հատուկ առաջարկ կա։ Հունիսի 5-ից օգոստոսի 31-ը Ամերիա Բանկի Visa քարտերով կատարելով 3000 դրամ եւ ապել 10 հատ գործարք, հաճախորդները հնարավորություն կունենան մասնակցելու խաղարկության, որտեղ խաղարկվեն 33 հատ մինչեւ 1 միլիոն դրամ արժեքությամբ նվեր քարտեր։ Հավելենք, որ մարզային աշխատավարձային առաջարկից օգտվելու համար անհրաժեշտ է այցելել Ամերիա Բանկի մոտակա մասնաճյուղ և կնքել աշխատավարձային նախագծի պայմանագիր մինչև հուլիսի 31-ը ներառյալ։